Բարև ձեզ։ Ուրեմն string-երի հետ աշխատելուց մենք ունենք տարբեր ֆունկցիաներ, որ մենք կարող ենք օգտագործենք։ Ուզում եմ խոսալ այն ֆունկցիաների մասին, որոնք որ շատ հաճախ են օգտագործվում, բայց իհարկե ընդհանուր ցուցակը կարող ենք ստանալ այսպես, կարող ենք Google-ում ուղղակի գրել ուրեմն JavaScript string API։ Ու առաջինի մեջ, որ մենք սենց մտնենք, երբ որ բացի, ահա, այստեղ կլինեն բոլոր ֆունկցիաները, որ մենք կարող ենք օգտագործենք եւ իր իրենց բացատրությունը աչի վրա եւ այլն եւ այլն եւ այլն։ Լիքը ինֆորմացիա։ Okay, հիմա եկեք կենտրոնանանք այս ֆունկցիաների վրա։ Առաջինը, որ ուզում եմ խոսամ, կոչվում է a.toUpperCase։ Ինքը, ուրեմն, տեքստը դարձնում է մեծատառ։ Այդքան բան։ Այսինքն, եթե մենք ունենք ինչ-որ let a, որի մեջ կա hello world, ինչ որ sense մի բան, եթե մենք անենք let b a.toUpperCase, as to uppercase, as is text-ը չի փոխում, բայց ինքը ստեղծում է մի այլ նոր տեքստ, որը ուրեմն ամբողջովին մեծատառ է եւ վերադարձնում այդ տեքստը, որը մենք վերագրում ենք b-ի մեջ։ Հիմա եկեք գրենք b-ի արժեքը, աշխատացնենք, ահա, խնդրեմ, բոլոր տառերը մեծատառ են։ Նույնի հակառակը կա, այսինքն կա նաև to lower case, փոքրատառ ենք դարձնում, այդ աշխատացնենք, ահա, խնդրեմ, բոլոր տառերը հիմա փոքրատառ են դառը, օքեյ, հարմար բան է։ Էլ ինչ կարող ենք անել տեքստերով։ Ու իմիջիալս նկա ուշադրություն դարձրեք, որ այս ֆունկցիան կծած է հենց string-ին։ Նույն ձևի ոնց որ օրինակ for each-ը կծած էր array-ին, հա, կպած էր array-ին, նույն ձևի այս function-ները կպած են հենց string-ին։ Ու մենք կարող ենք իրանց օգտագործենք։ Okay, ուրիշ ինչ կարող ենք անենք։ Կա substring։ Եթե պատկերացեք, մենք ունենք մի հատ text ու ուզում ենք վերցնենք մենակ մի հատվածը այդ text-ի, okay? Օրինակ, լավ, hello world-ի օրինակով, ուրեմն գրում ենք substring։ Եվ տալիս ենք երկու index։ Եվ ինքը այդ երկու index-ի մեջտեղի text-ը կտա, բայց ստեղ մի հատ nuance կա։ Եկեք ասենք, թե ստեղ վերցնենք ello, հա, ոնց դա կարող ենք անենք, դե h-ը 0 index-ում է, in 1 index-ում է, l-ը 2 index-ում է, չէ, նենց որ 2-ից գնում ենք միջև 3, 4, միջև 5-ը պետք է գնանք, նայեք ստեղ, ինչու միջև 5-ը, նայեք, որտև ինքը այս առաջին index-ը, որ վերցնում է, այդ index-ը կարդում է, բայց այս վերջին index-ի արժեքը նա չի կարդում, ինքը կարդում է միջև այս վերջի ինդեքսը, okay, այսինքն երկու ինդեքսը կարդացվում է, բայց 5-րդ ինդեքսը չի կարդացվում, կարդացվում է միջև այս ինդեքսը, այսինքն ստեղ կլինի, ուրեմն եթե սա 0 էր, սա 1 էր, սա 2 սա l կլինի, սա 3 է, l-ի l կլինի, սա o է, 4 կլինի, s արդեն problem-ը, այսինքն դադարք տեղը, արդեն 5-ն է, դադարք տեղը մենք չենք կարդա։ Եվ հետեւաբար մենք որ run անենք, կտեսնենք LLO, okay, եւ այդպես կարող ենք ոնց որ մի մասը տեքստի վերցնենք։ Եկեք օգտագործենք այս ֆունկցիաները, որպեսզի մի հատ օրինակ գրենք մի հատ ֆունկցիա, function name to upper, իրենք ուրեմն կկանչենք ինչ որ name to upper-ին, կկանչենք ինչ որ մի տեքստով, ասենք թե չգիտեմ Joe, հա, եւ ինքը մեզ կվերադարձնա, ոնց որ կվերադարձնի մեծատառով անունը Joe, եթե սա ուրեմն alert անենք, նայեք ոնց, ուրեմն մեզ պետք է միայն առաջին տառը, չէ, մեծացնել, ուրեմն մեզ պետք է վերցնել, ուրեմն return ենք անում name.substring առաջին տառը, հիմա առաջին տառը ոնց ենք վերցնում, դե 0-ից միջև 1, չէ՞։ Ու էլի եմ ասում, հիշեք, որ 0-ից միջև 1 նշանակում է 0-ն օգտագործվում է, բայց կարդում է միջև 1-ը, 1-ը չի կարդում։ Նենց որ սա կտա մեզ առաջին տառը, որը այս սպարագայում կլինի J։ Հիմա այդ տեքստը, չէ՞, substring-ը վերադարձում է մի նոր տեքստ, որը այդ մասն է։ Ուրեմն դա անում ենք դա a.toUpperCase, okay, եթե ուղղակի տենց անենք, տեսնեք ինչ կստանանք, J, okay, բա մնացածը, այսինքն դա հիմա մենք պետք է կպցնենք մնացած անունի անունով, ուրեմն name.substring,
Իսկ մնացածը ինչ է, դե սկսում եմ 1 ինդեքսից եւ գնում եմ միջև վերջ, որը name.length-ն է, length, այսպես։ Աշխատացնում ենք։ Խնդրեմ, Joe։ Մեծատառով Joe։ Այսինքն այստեղ եթե ինչ ուզում եմ, կարող եմ գրեմ, կարող եմ Ruben գրեմ, մեծատառ Ruben, կարող եմ, չգիտեմ, Michael գրեմ, ասենք թե մեծատառ Michael։ Պատկերացեք։ Իսկ եթե ինքը արդեն մեծատառ է, բան չի փոխվի։ Որտեվ եթե մեծատառով տեքստ մենք անում ենք two upper, ինքը ուղղակի բան չի անում։ Մենք որ մեծատառն էլ է աշխատում, փոքրատառն էլ է աշխատում, ամեն ինչ աշխատում է։ Ու եկեք sense անենք, եկեք ավելի խառը բան անենք։ Եկեք գրենք Joe sense։ Հիմա ինչ կտա։ Դե ինքը սա մեծատառ կդարձնի, բայց սրանք մնացածը, դե ուղղակի կվերցնի ինչպես կա, ու հետեւաբար մենք կստանանք sense բան։ Եկեք նենց անենք, որ այս վերջին մասն էլ փոքրատառ դարձնի։ No problem, ստեղ ընդամենը անում ենք dot to lower case։ Okay, այսինքն առաջին տառը մենք վերցնում ենք եւ դարձնում ենք upper case, դա կպցնում ենք, concatenate-ն անում մնացած տեքստին, որը նախ եւ առաջ մենք անում ենք to lower case։ Այսինքն սա աշխատում է, հետո սա, այսինքն սա աշխատում է, հետո սա է աշխատում, հետո նոր այդ երկուսը կպցնում ենք իրար։ Next ստեղ Joe. Այդ հաճան։ Love. Ուրեմն ցույցենք, ուրեմն two upper, two lower ու substring։ Եկեք խոսանք split-ի մասին։ Ինչ է split։ Split-ն շարակում է ոնց որ կիսել, հա։ Այսինքն եթե մենք ունենք ինչ-որ մի text, որի մեջ կա ասենք թե sense me bun, split-ով մենք կարող ենք այս text-ը ջարդենք եւ ստանանք մասնիկներ, դետալները այդ տեքստի, մաս-մաս մի զանգվածի մեջ, այսինքն split-ը մեզ վերադարձնում է զանգված, որի մեջ կան այդ դետալները։ Ինչպես կարելի ասա ջարդել։ Նույն պատկերացնենք, մենք այս տեքստից ուզում ենք ստանանք առանձին hello-ն, հետո առանձին world-ը, չէ՞։ Ինչպես դա կարող ենք անենք։ Դե իր մեջտեղը կա այդ problem-ը, չէ՞, այդ տեղը, դադակ տեղը։ Կարող ենք ջարդենք այդ տեքստը ըստ դադակ տեղերի։ Նայեք ոնց։ a.split ասում ենք ջարդի այս տեքստը ըստ դադակ տեղերի։ Ու ինքը ինչ մեզ կվերադարձնի, մի հատ զանգված, որի մեջ կլինի առաջին արժեքը կլինի hello տեքստը, երկրորդ արժեքում կլինի world տեքստը։ Եկեք alert անենք, որ տեսնենք։ Փնջեմ hello, հետո world։ Okay, երկու արժեք կան այդ զանգվածի մեջ, երկուսն էլ տեքստ են։ Այլ ոնց կարող ենք ջարդենք այս hello world-ը։ Դե եկեք, լավ, hello world-ը այդքան հետաքրքիր չի, եկեք մի նախադասություն անենք, ասենք I went to the store, okay? Սա image-ը եթե էլի problem-ով ջարդենք, հա, մենք կստանանք մի հատ զանգված, որի մեջ կլինի I, հետո went, հետո to, հետո the, հետո store։ Մենք կարող ենք օրինակ t-երով ջարդենք իրան, հա, ընդամենը ստեղ դնենք t, հիմա ինքը ըստ t-երի կբաժանի մեր տեքստը դետալների։ Հիմա ինչ կստանանք, նայեք, I, when, հետո t-ը չէ լինելու, դե t-ին ինքը օգտագործում է ջարդելու համար, այնպես որ ինքը կիսում է I, when ու դնում է որպես մի մասնիկ, t-ից հետո ինչ մնաց, դե մնաց մի հատ դադակ տեղ, որ այս դադակ տեղը, հեսա այս տեղը, դադակ տեղ, հետո մի հատ էլ է t, որից մենք ջարդում ենք ու ստանում ենք o ու space, չէ՞, o եւ space, հեսա o եւ space, հետո մի հատ էլ t, հետո his, չէ՞, հետո մի հատ էլ t կա, որ մենք օգտագործում ենք ջարդենք եւ or, okay, այսինքն ինչ է ստացվում, որ մենք ստեղ տալիս ենք ցանկացած մի text, որը որոշում է ինչպես ջարդի մեր եղած տեքստը։ Իսկ եթե մենք տանք մի հատ տեքստ, որի մեջ ոչ մի բան չկա, ոչ մի բան, դա նշանակում է ինքը ջարդում է ամեն տառը, այսինքն ինքը ջարդում է, քանի որ սա ոչ մի բան է, ինքը ջարդում է ամեն ոչ մի բանի վրա, այսինքն ամեն տառի մեջտեղը կա ոչ մի բան, չէ՞, այդ ոչ մի բանով ջարդում է։ Նայեք ինչ ենք ստանում մենք, մի հատ զանգված, որի մեջ կա ամեն տառը, i-ը, հետո problem-ը, հետո w-ն, հետո in, հետո n, հետո t-ն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք ուզում ենք ինչ որ մի տեքստ ջարդենք տառերով, կարող ենք split անենք դադակ տեքստով, մենք նաև կարող ենք իրան split անենք, ասենք problem-ով, մի բան դադակ տեղով, որպեսզի ստանանք ասենք խոսքերը, հա,
Եվ այլն։ Ինչի է սա հետաքրքիր։ Դե պատկերացրեք, մենք ունենք մի հատ տեքստ, որը անուն ազգանուն է Joe Schmo. Okay? Մենք կարող ենք ուրեմն առաջին հերթին անենք, պատկերացրեք, ունենք մի հատ function, որը ընդունում է name, full կարևոր չի, որը ընդունում է name, եւ իրեն եկեք կանչենք թե a-ով, թե Joe Schmo-ով, լավ։ Joe Schmo, SPK Comic States. Okay, կանչում ենք Joe Schmo-ով, ինքը ընդունում է name, չէ՞։ Մենք նախ եւ առաջ ու Joe Schmo Ruben-ի հասենք թե, հա։ Okay, I think Joe Schmo Ruben-ի տղան է։ Okay, եկեք նայեք ինչ կարող ենք անել այստեղ. Name.split space of, հա, ուստեղ կստանանք մի հատ զանգված names։ Հիմա այս names-ով մենք map կանենք, names.map, եւ ստեղ այս val-ը մենք ուզում ենք առաջին տառը մեծացնենք, չէ՞, այսինքն return ենք անում val.substring 0 1.toUpperCase, հետո դա կապցնում ենք մնացածի հետ val.substring 1 եւ val.length-ի չափով։ Ստեղ նաեւ կարող ենք անենք .toLowerCase, ինչու՞ չէ։ Ահա, սա ուրեմն կվերադարձնի զանգված, որի մեջ կլինի, ուրեմն առաջին այս split-ը կվերադարձնի Joe, Schmo եւ Ruben-ի զանգվածի մեջ, չէ՞, այդ երեք արժեքը։ Հետո այդ զանգվածով մենք պատտվում ենք եւ ամեն մեկի համար մենք դարձում ենք մեծատառ, այսինքն սկզբից դարձում ենք Joe-ը մեծատառ, հետո Schmo-ն, հետո Ruben-ին, եւ դա վերագրում ենք մի հատ նոր զանգվածի մեջ։ Upper names. Հետո, հիմա այս upper names-ը մենք ուզում ենք կապցնենք իրար։ Դա ինչպես կարող ենք անել։ Դե մի քանի վարիանտով, կամ կարող ենք, ասենք, reducer-ով կապցնենք իրան տեքստին, կամ կարող ենք մի հատ ֆունկցիա օգտագործենք, որը կոչվում է join։ Join-ը ինչ է անում։ Երբ որ մենք ունենք մի հատ զանգված upper names, օրինակ, դա join, որ անենք, join նշանակում է կապցնելու բոլոր արժեքները այս զանգվածի իրար, որպես տեքստ։ Այսինքն տեքստավորի բոլոր անդամները եւ կպցնելու իրար։ Այստեղ մենք կարող ենք որոշենք, երբ որ կպցնում է իրար, իրանց մեջտեղները ինչ պետք է լինի։ Դենց որ եկեք այստեղ տնենք մի հատ դադարկ տեղ։ Եվ սա վերադարձնենք։ Եվ տեսնենք, ուրեմն այս մեր գրած ֆունկցիայի արդյունքը ինչ կլինի։ Ահա։ Մեծատառ Joe, մեծատառ Schmo, մեծատառ Ruben-ի։ Այսինքն ինչ ստացվեց, ինչ արեցինք այստեղ։ Մենք այստեղ ստացանք մի հատ տեքստ, որը ամբողջովին ունի անունի մասներ, հա, առաջին անուն, մականուն եւ այլն, հա, հայրանուն, տտտ։ Դա եկավ ստեղ։ Մենք իրեն ջարդեցինք մասերի, այսինքն ջարդեցինք մի զանգվածի, որի մեջ կա սկզբից, այսինքն սա կվերադարձնի մի զանգված, որի մեջ կա ուրեմն Joe, հետո մի հատ է զանգված, որի մեջ կա Schmo, որի մեջ մի հատ է զանգված կա Ruben-ի, այսած, օքեյ։ Այս տողը կվերադարձի մի հատ այսած զանգված ու գցում ենք այս names-ի մեջ։ Հետո ստեղ այս զանգվածով մենք map ենք անում, որպեսզի մենք ուզում ենք հիշենք, երբ որ միշտ ունենք ինչ-որ զանգված, ունենք անդամների, ուզում ենք անդամների արժեքները փոխարինենք, դարձնենք ուրիշ բան, այդ փոխարինելը դա map ֆունկցիան ենք օգտագործում։ Իսկ map-ը ինչ անում, ամեն անդամի համար կանչում է այս ֆունկցիան, այսինքն սկզբից Joe-ով, հետո Schmo-ով, հետո Ruben-ով, եւ ամեն անգամ այն ինչ որ ինքը վերադարձնում է, դա դառնում է նոր անդամը այդ ինդեքսի մեջ, այս նոր զանգվածի մեջ, որը վերադարձնում է եւ վերագրում ենք upper name-ի մեջ։ Իսկ սա ինչ է անում, այն ինչ որ մենք միջև հետ ենք անում, անունը վերցնում է եւ դարձնում է առաջին տառը մեծատառ, մնացած տառը փոքրատառ։ Այսինքն upper names-ը հիմա կունենա, այսինքն upper names-ը հիմա կունենա մի հատ զանգված, որի մեջ կլինի մեծատառ Joe, մեծատառ Schmo եւ մեծատառ Ruben-ի։ Սենց մի բան։ Հիմա մենք այս զանգվածից պետք է ստանանք մի հատ տեքստ։ Դրա համար ուրեմն գոյություն ունի մի հատ ֆունկցիա array-ն կցած, որը կոչվում է join, join կապս միացրու, հա, կապսրու իրար։ Join-ը ինչ է անում, ինքը ուրեմն վերցնում է բոլոր անդամները, եթե դեռ տեքստ չեն դարձնում այդ տեքստը, մեր բառագայում արդեն տեքստ են, եւ կպցնում է իրար։ Եվ ստեղ մենք որոշում ենք, երբ որ նա կպցնում է այդ անդամները իրար, մեջտեղները ինչ ենք դնում։ Այս պահին մենք դնում ենք մի հատ problem, հա, այսինքն դադակ տեքստ։
Եվ ահա ստանում ենք սրա արդյունքը կլինի ուրեմն մի հատ տեքստ, որը կունենա Joe, հետո այդ Probel-ը, հետո Shmo, հետո այդ Probel-ը ու Ruben-ի։ Ահա։ Ու խնդրեմ, մենք նկարում ենք դա էկրանի վրա։ Joe, Shmo, Ruben-ի։ Okay, ուրեմն շարունակեցինք առաջ։ Ուրեմն to upper data split-ը արեցինք replace all, փոխարինի ամենն։ Այսինքն, պատկերացրեք, մենք ունենք let A, որի մեջ կա who is the bomb։ Ասենք թե ես մի բան, մենք կարող ենք անենք a.replaceAll, փոխարինի բոլոր, ստեղ տանք որևէ տեքստ, օրինակ O, գնանք O, այսպես, ես հա տեքստա, չէ՞, սա կարող է ավելի լավ եկար լինի, ասենք բամբը, կարող ենք փոխարինենք, դարձնենք who is the best person ever, ինչ-որ սենց մի բան, և սա կվերադարձնի մի հատ նոր տեքստ, որը մենք կարող ենք alert անենք B, ահա, խնդրեմ, եւ ստանանք մի հատ sense մի բան. Who is the best person ever? Ինչ ստացվեց, որ ինքը գնաց այս տեքստի մեջ եւ մանեկավ այս տեքստը, որը սա է, եւ դա փոխարինեց այս տեքստով։ Okay? Այսինքն այս ֆունկցիան օգտվում ենք փոխարինելու համար։ Ինչի all, որովհետեւ պատկերացրեք, ունենք bomb, bomb։ Երեք հատ։ Ինքը ոչ միայն առաջինը կփոխարինի, այլ բոլոր անդամները։ Ահա, խնդրեմ, who is the best person ever person that ever blah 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 կարճացած տեսնում եք էլ ինքն է կարծացեք okay պատկերացեցիք չէ okay ու նաև գոյություն ունի replace որը մոտավորապես նույնն է անում բայց ոչ բոլորը okay ուրեմն մենք կարող ենք փոխարինենք կարող ենք ջարդենք տեքստը մեծատառ փոքրատառ տեքստի մի մասը վերցնենք եւ վերջնական ուրեմն մի հատ օրինակ ուրեմն մենք կարող ենք այդ տեքստի մեջ մանգանք ինչ որ մի տեքստ այսինքն պատկերացեք մենք ունենք ինչ որ մի տեքստ որի մեջ կա եկաբարակ նախադասություն this person went to the store and purchased a car հա okay ասենք թե ունենք մի sense տեքստ ուզում ենք տեսնենք այս տեքստի մեջ կա ասենք store բառը հա a.search store it come on սա ուրեմն կվերադարձնի index որի մեջ կա այդ բառը եթե չգտնի կվերադարձնի -1 ինչու -1 որտեղ -1-ը real index չի հետեւաբար ինքը ասում է տենց index չկա հիմա եկեք alert անենք bin տեսնենք ինչ կտա մեզ 24 ինչու 24 որովհետեւ 0 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 Պարամ 24-րդ ինդեքսում մենք ունենք սա։ Իմիջալոց։ Մի հատ բան ցտամ։ Հիշում եք զանգվածի մեջ մենք ոնց ենք կարդում ինչ որ մի արժեք, հա, այն ինդեքսով մենք, այսինքն եթե մենք ունենք ինչ որ զանգված, որի մեջ կան ինչ որ թվեր, մենք կարող ենք ասենք 3-ը վերցնենք այսպես b1, չէ՞։ Սա կկարդա այդ արժեքը։ Պարզվում է string-ում մենք նույնը կարող ենք անենք։ Չենք կարող գրենք, որտեղ string-ի մենք իրավունք չունենք փոխել, բայց կարդալ կարող ենք, այսինքն մենք հիմա alert կարող ենք անենք a-ի, եկեք h-ը կարդանք, այս h-ը, որը 1 index-ում է, չէ՞։ Next-ը։ Boom, h։ Հա։ Եթե այդ 1-ը լիներ 2, կկարդայինք i։ Okay, this is I. Այսինքն մենք sense կարող ենք կոնկրետ ինչ որ մի տար մեր տեքստից կարդանք։ Image-ը սա վերադարձնում է string, այնպես որ սա կարող ենք անենք դա to upper case, օրինակ։ Հիմա այս երկուսը ինչ պետք է դա, այս i-ը պետք է դա, չէ՞, բայց քանի որ to upper case ենք տալի, մենք կտա մեծատառ i։ Այդքան բան։ Հիմա էլի եմ ասում, ուրեմն ֆունկցիաները, որոնք որ կան գծած, կպսրած string-երին, շատ են, բայց այս սրանք ֆունդամենտալ են եւ օգտագործվում են ամենտեղ, երբ որ մենք JavaScript-ով ծրագրավորում ենք, նաեւ առաջարկեի, որ անգիր անեք եւ իր ծանունները, եւ ինչպես են օգտագործում, ինչ արժեքներ պետք է տաք եւ ինչ եք վերադարձնում։ Շատ կարեւոր մի դետալ։ Ատենց ուրեմն ֆունկցիա գոյություն չունի, որը string-ին փոխի։ Բոլոր ֆունկցիաները, եթե ինչ որ բան եք կարդում կամ ինչ որ բան տալիս է ձեզ ինչ որ նոր տեքստ, ինքը եղած տեքստը երբեք չի փոխում։
Սա կարևոր է, ինչու, որովհետև ի տարբերություն string-ին, օրինակ array-ի բարակայում կան ֆունկցիաներ, որոնք որ փոխում են այդ array-ը, եւ կան ֆունկցիաները, որոնք որ չեն փոխում։ Օրինակ, push-ը փոխում է, չէ՞, push-ը նշանակում է ավելացնում է մի հատ արժեք ամենավերջում։ Դա օրինակ, այսինքն փոխում է հենց այդ զանգվածը, որի վրա դուք push-ը կանչում։ Բայց օրինակ map-ը, երբ որ մենք անում ենք, map-ը error զանգվածը չի փոխում, ինքը վերադարձնում է մի հատ նոր զանգված, որը ունի այդ մեր map արած արժեքները, հա, այդ արդյունքը։ Նենց որ զգուշ եղեք, ուշադիր կարդացեք բանը, documentation-ը, հա, որ հասկանաք հստակ ո՞նց է ֆունկցիան աշխատում, ինքը փոխում է եղած արժեքը, թե ինչ որ նոր արժեք է վերադարձնում։ Էլի եմ ասում, string-երը երբեք չեն փոխվում։ Okay, string-երը հենց ստեղծում ենք, միշտ լինում են դա, ցանկացած ֆունկցիա, որ մենք կանչում ենք, օրինակ substring-ը, ինքը չի փոխում, ինքը ընդամենը վերադարձնում է մի հատ նոր ստեղծված տեքստ։ Այդքան բան, հույսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք։